Հունիսի 4-ին Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում կայացել է Գալուստի Սահակյանի թոռնուհիների Ջապնի Սահակյանի հարսանյաց արարողությանը։ Զույգի խավարը Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի որդին է եղել խնջույքի սկզբում իր կարևոր մաղթանքի խոսքն ասել հենց Կարեն Կարապետյանը։ Բացի այդ, Ջակլինի և Հայկի համար հատուկ գրված երգ է հնչել Արման Հովհաննիսյանի կատարմամբ։ Շքեղ ձևավորման ուղեկցել է բարձակարգ երաժշտություն հայտնի աստղերի մասնակցությամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.